Մենք հեռախոսազան քարգելի հեռուստադիտող եթերում եք դուք։ Այո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ հետ խոսում է ձեր մշտական ունկնդիրը, մեծամորի Աննա Մուրադյանը։ Այսօր ձեր բեմի ջելույթ է ունենալու։ Ցավոք հեռախոսակապը ընդհատվեց, միտքը շարունակենք, ադամաններին էին ողջունում, երևի արգելի ադամաններ Աննայի կողմից ողջուններ ձեզ։ Համիկ Թամոյանին հրավիրում ենք բեմ, Համիկ Թամոյանը ազգությամբ եզդի է, Զովունի գյուղն է ներկայացնում, երգում է Վարդերը ձեռքիս երգը։ Ez bu medenbe
տեսնենք ինչ կասի ժյուրին։ Եվ այսպես, 5, 5, 5, 5, դու ունես 20 միավոր, մենք ես շնորհավորում ենք, ծափարությունները քեզ են ուղված, շնորհակալություն։